Խոսքը, որ ուզում եմ ձեզ ներկայացնեմ, այսպես եմ վերնագրել. Ինչ ես տեսնում, հարց տալով, ինչ ես տեսնում. Նմանատիպ հարց տվեց Տերը իր առաջին հավաքված ժողովրդին, որոնք հավաքվել էին խոսք լսելու, և այդ ժողովուրդը, երբ որ հավաքված էին, Հովանես Մկրտչից ուղարկված մարդիկ եկան, որ Հիսուսի մասին, Հիսուսին հարցնեն, դու ես նա, որ պիտի գայր, թե ուրիշի սպասենք։ Այդ հատվածը Մատթեոս ավետարան 11-րդ գլխում է գրված, որ պետք է կարդամ, ուրեմն հիշեցնեմ, Հովանեսը տիրոջ առաջից եկողը խոսում էր տիրոջ մասին և արդարության պահանջների համար բանտարկված էր և հիմնական տիրոջ հետևող աշակերտները Հովանեսից էին լսել վկայությունը Հիսուսի մասին, սակայն ոմանք մնացել էին Հովանեսին հետևող, դեռ չէին շարունակել, Հովանեսի մոտ էին մնացել, չէին ընդունել այն վկայությունը նորմալ ձևով, որ Հիսուսի մասին վկայում էր Հովանեսը։ Հովանեսն էլ դիտմամբ ուղարկեց իր աշակերտներին, որ Հիսուսից լսեն, տեսնեն այն գործերը և այն խոսքերը, որ անում էր։ Սակայն, երբ որ այդ ուղարկվածները Հովանեսից ուղարկվածներին պատասխանեց Հիսուսը, տեսնում եք գրվածքի համեմատ Եսայի մարգարեի խոսքերը հիշեցրեց, որ կաղերը քայլում են, կույրերը տեսնում, բորոտները սրբվում են, մեռելները հարություն են առնում, աղքատներին ավետարան է քարուզվում, Հիսուսը խոսեց այն, ինչ որ Մեսիայի ճանաչելու համար խոսել էր Եսայա մարգարեն, մարգարեները, որ խոսում էին, այդ խոսքերը հիշեցրեց աշակերտներին, տեսեք, դա դուք տեսնում եք կատարվող, հիմա կատարվում են։ Այսինքն, ինչ նպատակով, որ Հովանեսը ուղարկել էր այդ աշակերտներին, այդ նպատակը իրականացավ։ Հիսուսն արեց այն, ինչ որ ինչի համար Հովանեսն ուղարկել էր։ Սակայն, երբ որ գնացին այդ ժողովուրդը, ուղարկված մարդիկ, շատ բազմություն Հիսուսի մոտ հավաքված ժողովուրդներ, 7-րդ համարից պետք է կարդամ, մինչև 11 համարը, տեսեք Հիսուսն ինչ է ասում։ Բայց երբ որ նրանք գնացին, Հիսուսը սկսեց ժողովուրդներին ասել Հովանեսի համար. «Ինչ տեսնելու դուրս գնացիք անապատ»։ Հարց է տալիս։ Ժողովուրդը, երբ որ գնում էին անապատ Հովանեսից լսելու, դե տարածվել էր այդ լուրը, մի մարգարեի ելել անապատում, շատ-շատ մարդիկ էին գնում Հովանես Մկրտչի մոտ, մինչ բանտարկվելը։ Եվ Տերը հարց է տալիս, երբ որ գնացիք, ինչ տեսնելու համար գնացիք։ Ուղղակի իմ հարց այս, վերնագիրն այսպես եմ ձևավորել, ինչ ես տեսնում։ Այս ժողովրդին հարց է տալիս և նաև ինքը պատասխանում, թե եվ մինչ կոնկրետ պատասխան ասելը, այս է ասում, ինչ տեսնելու դուրս գնացիք, մի եղեք կամ ուծ կշված, մի եղեք, որ աճել էր այնտեղ և քամին տանում բերում էր, դրա համար էիք գնացել, ոչ։ Բայց ինչ տեսնելու գնացիք, մի մարդ փափուկ հագուստներով հակված, ահա փափուկ հագուստներով մարդիկ թագավորական պալատներում են, անապատում չեն ապրում, դրա համար չէիք գնացել։ Բայց երբ որ գնացիք, ինչի համար էիք գնացել։ Գնացել էին, որ լսել էին, մի մարգարեի է ելել այն Աստծուց ուղարկված, գնացել էին, տեսնեին նրան, լսեին նրանից, սակայն Տերը ուշադրություն դարձրեք, Հովանեսի մասին խոսելով մի կարևոր բան էր ցույց տալիս, որ ժողովուրդը գնացել էին, բայց այդ կարևոր մասը չէին տեսել։ Տեսել էին Հովանեսին արտաքնապես։ 9-րդ համարում, որ ասում է, բայց ի՞նչ տեսնելու գնացիք, մի մարգարե՞, այո, ասում եմ ձեզ, մարգարեից էլ ավելին, որովհետև սա այն է, որի համար գրված է, ահա ես իմ հրեշտակն ուղարկում եմ քո երեսի առաջին, որ քո ճանապարհը քո առաջին պատրաստ է։ 11 համարում այսպես ասում, ճշմարիտ ասում եմ ձեզ, կանանց ծնվածների մեջ չի վերկացել Հովանես Մկրտչից մի մեծը, բայց երկնքի արքայության միջի փոքրը նրանից մեծ է։
Հետարքիր մի բան ցույց տվեց Տերը, խոսելով, բացատրելով, որ Հովանեսի մեծությունը երևա ժողովրդի աչքի առաջին։ Մենք մեզ պատկերացնենք այդ օրերին, և մեր օրերում էլ նման բան մեզ հետ կատարվում է, մենք չենք նկատում։ Մարդիկ գնացել էին Հովանեսին տեսնելու, բայց այն, ինչ որ Տերն էր ասում, չէին տեսել, չէին ճանաչել Հովանեսի մեծությունը։ Արտաքնապես տեսան նրան, մի մարդ էր ընտեղ, հագուստները տեսան, լսեցին ինչ էր ուտում հանապատում, որոշ բաներ լսեցին ինչ է խոսում, ապաշխարությանը հրավիրում, ասում են մեղք թողեք, Աստծուն հավատացեք, Քրիստոսի մասին էր խոսում։ Նրա մեծությունը չէին հասկացել։ Մարդը իր աչքով որոշակի բաներ տեսնում է, չէ՞։ Մենք մեր շրջապատը տեսնում ենք, որ մարդը աչքը չի տեսնում, շատ է տխրում, շատ է տրտմում, որովհետև այդ ֆիզիկական այս աշխարհը տեսնելը մարդու համար արժեքավոր է, կարևոր է, բայց աչքով շատ բան չես կարող տեսնել, ինչ որ լսելով միտքդ կարա տեսնի։ Ավելին մարդը տեսնում է լսելով, հասկանալով, ավելին է տեսնում, քան աչքը։ Աչքով տեսեք, օրինակ, թռչուններ, արծի 6-7 կիլոմետր հեռավորություն տեսնում է, մինչև անգամ տեսակ կարծվի, որ 8 կիլոմետրից տեսնում է փոքր կենդանու շարժը երկրի վրա։ Բայց այդ արծիվը, որ արեգակին նայի կամ աստղերին նայի, ինքը էլի կտեսնի արեգակն ու աստղը, բայց չի հասկանա տարածությունը։ Մարդ արծիվի նման հեռավորություն չի տեսնում, չի կարող այդքան հեռու նուրբ շարժ տեսնել։ Բայց գիշերը, որ տեսնում է աստղերին, իր մտքի հասկացողության պատճառով կարողանում է որոշակի պատկերացում կազմել տարածության մասին, ինչ մեծ է տիեզերքը։ Ճիշտ է։ Հետո ինչ որ արծիվ 8 կիլոմետր տեսնում է, բայց շատ բան չի կարողանում հասկանալ այդ տեսնելով, ու իր կերակուրն է մենակ տեսնում, կարգին լավ նկատում։ Մարդը թեկուզ աստղերը տեսնում է, բայց արծիվի պես տեսողություն չունի, բայց ավելին հեռուն է կարողանում տրամաբանել։ Սակայն ուշադրություն դարձրեք, մենք լինեինք Հովանեսին, տեսնեինք ու լսեինք, արդյոք կտեսնեինք, կճանաչեինք Հովանեսին այնպես, ինչպես որ Հիսուս ներկայացրեց։ Կանանց ծնվածների մեջ նրանից մեծը չի եղել։ Կճանաչեինք մենք։ Ինչ այդ կարող ենք տեսնել։ Դժվար թե ժողովուրդ չէին կարող տեսնել, եթե մեզ չբացատրեին։ Ճիշտ է, չէին կարող տեսնել, եթե մեզ չբացատրեին։ Հաստացի, մարդը լսելով, Աստծո խոսքից հայտնություն առնելով կարողանում է հեռուն տեսնել, ավելի հեռուն, որ մարդու աչքը չի տեսնում դա, տեսնում է մտքով ավելի հեռուն։ Մենք կրթություն ենք առել դպրոցներում, գուցե ավելին, ոմանք ավելի, դրանից հետո շարունակություն ենք կրթություն առել։ Այս նույնիսկ այս երկրավոր կրթությունը մարդուն բավական հասկացողություն է տալիս, ինչ որ բաներ տեսնելու։ Երկնային կրթությունը տեսնում ես այն, որ Աստու արքայությունն ես տեսնում, հավիտենական կյանքի մասին ես հասկանում, դա անհնար էր դուք հասկանայիք, եթե Աստծո խոսքով չտեսնեիք, հայտնի չլիներ դա մեզ։ Եվ մենք դա պետք է արժեքավորենք։ Մեզ այս օրերում շատ կարևոր է դա արժեքավորելը։ Հովանես Մկրտչի աշխատանքը մի պահ եկեք վերլուծենք։ Ուրեմն Հովանեսի ավետարանը, այսինքն Հովանեսը, որ ավետարանը գրել է, ուրիշ մարդ է, Հովանես Մկրտիչը ուրիշ է։ Հովանես Մկրտչիչը Հիսուսից առաջ 6 ամիս առաջ էր ծնվեց, 6 ամիս էր մեծ, իսկ Հովանես ավետարանը գրող Հովանեսի աշակերտներից է, Հիսուսի աշակերտներից է, առաքյալներից։ Ուրեմն կարդում եմ Հովանեսի գրած ավետարանի առաջին գլխի 19 համարից Հովանեսի վկայությունը, երբ որ հրեաները Երուսաղեմից քահանաներ և ղեկավարներ ուղարկեցին նրա մոտ, որ հարցնեն նրան, թե դու ով ես,
Եվ նա խոստովանեց եւ ճուրացավ եւ խոստովանեց թե ես չեմ Քրիստոսը։ Հիմիուս ավետարանում ասում է հարց է տալիս էին այսպես՝ դու ես արդյոք Քրիստոսը։ Այստեղ Հովանեսն ասում է ես չեմ Քրիստոսը։ Եվ ապա ով Երյան, եւ նա ասում է ոչ Մարկարենի, որույցի Մարկարենից մեկն է, ասում է նա պատասխանեց ոչ արդ ասեցին նրան, ապա ով ես, որ պատասխան տանք մեզ ուղարկողին, ի՞նչ ես ասում քեզ համար, ասեց, ես եմ անապատում կանչողի ձայնը, այն արտահայտությունը, որ Եսայի Մարգարեն խոսում է 39-րդ գլխում, ես եմ, ասում է, ներություն, ես եմ անապատում կանչողի ձայնը, թե ուղեցեք տիրոջ ճանապարհը, ինչպես Եսայա Մարգարեն ասեց, եւ ուղարկվածները փարիսեցիներից էին, նրան հարցրեցին, ապա ինչ ես, ինչու ես մկրտում, եթե դու ոչ Քրիստոսն ես եւ ոչ էլ Եղյան եւ ոչ էլ մի Մարգարե։ Հովանեսը պատասխանեց նրանց եւ ասեց, ես ջրով եմ մկրտում, բայց ձեր մեջ կա մեկը, որին դուք չգիտեք, նա է ինձանից հետո եկողը, որ ինձանից առաջ եղավ, որ ես արժանի չեմ նրա կոշիկների կապը արձակելու։ Ուշադրություն դարձնում ինչ են խոսում։ Հովանեսը ասում է ձեր մեջը, ձեր միջումը կա մեկը, թեև դեռ չէր տեսել Հիսուսին, բայց գիտեր, որ նա արդեն երկրի վրա է։ Ձեր մեջ կա մեկը, որին դուք չգիտեք, նա ինձանից հետո եկողը, որ ինձանից առաջ նա կար, որին ես արժանի չեմ նրա կոշիկների կապերն արձակելու։ Պարզ է Հիսուսի մասին էր խոսում, միտեղ ասում է, չէ, մարգարեները Քրիստոսի մասին մարգարե անում էին մինչև Հովանեսը, այսինքն վերջին մարգարեն, որ Հիսուսի մասին պիտի խոսեր, Հովանեսն էր, եւ լսում ենք, որ խոսում է Հովանեսը այնպես, որ գիտեր, որ Հիսուս երկրի վրա է եւ շուտով պիտի ցույց տա նրան։ Եվ շարունակությունում հետեւյալ օրը Հովանեսը տեսնում է Հիսուսին իր մոտ գալիս եւ ասում. «Ահա Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը»։ Ցույց տվեց Հիսուսին։ Ներկայացրեց Քրիստոսին։ Հովանեսի մեծությունը, Տեր Հիսուսը, որ խոսում էր, ցույց տալով, որ վերջին մարգարեն է 5 տակարանյան ժամանակի, որ ասում է, ձեր մեջ է նա, բրկիչը ձեր մեջ է, որին դուք չգիտեք։ Եվ մյուս օրը ցույց է տալիս, ահա Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը, նոր կտակարանի սկիզբը, նոր ժամանակի սկիզբը, Հովանեսով եղավ։ 5 տակարանյան վերջին մարգարեն, նոր տակարանյան առաջին մարգարեն, մարգարեացավ Քրիստոսի մասին, հայտնեց մարդկությանը, սա է Քրիստոսը։ Մենք էլ Հովանեսի նման մարդկանց ցույց ենք տալիս Քրիստոսին։ Մարդիկ այսօր մտածում են, օրինակ, նայում են խաչ, նկարներ, բայց խաչվածին չեն ճանաչում։ Հավատացյալ մարդիկ են, որ ցույց են տալիս Քրիստոսին։ Ինչպես մարդիկ գնացին անապատ, Հիսուս Հովանեսին տեսան, բայց այնպես ճանաչողություն չունեցան, ինչպես որ Հիսուսը ներկայացրեց։ Աչքով քիչ բան է մարդը տեսնում իրոք, Աստծո խոսքից լուսավորված շատ բան է տեսնում, շատ մեծ բան։ Նույնիսկ մարդու ով լինելը կարող ես տեսնել Աստծո խոսքից լուսավորված։ Մեծ օրհնություն է սա։ Մենք պետք է շատ եւ շատ գնահատենք ամեն մի ժողովը։ Կամ եթե նույնիսկ բացենք թողում մի ժողով, ձգտենք հետևել, ինչ խոսվեց, գուցե ինձ համար մի կարևոր բան խոսվեց, որ ես պիտի տեսնեմ, լուսավորվեմ այդ խոսքով, ինձ համար շատ կարևոր մի հայտնություն էր, որ ես պիտի տեսնեմ։ Պարապ տեղը չի անցնում այս ժամերը, մեր կյանքի համար մեր հոգևոր հացի ժամերն են, շատ թանկ օրնալ ժամեր, մտքով լուսավորվում ենք եւ տեսնում շրջապատը։
Հովանեսը ցույց էր տալիս Հիսուս Քրիստոսի մեծությունը։ Մինչև Հիսուս Քրիստոսի երևալ, ասում է, նա ինձանից առաջ կար։ Ուշադրություն եք դարձնում, որիվիցե մի մարդ չէր կարող ասել, ես մինչև մարդանալս կայի, չկային, ստեղծվեցան, իրենց հորից ծնվեցին, բայց Հիսուսի համար Աստված հորից ծնված, նա կար, Հովանեսը ցույց էր տալիս, Հիսուսի մեծությունը դեռ ֆիզիկապես իր առաջին չէր երևացել, հաջորդ օրը, երբ որ երևաց, ցույց տվեց նորից, արդեն այսպես, ահա Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը, դերը օրհնի մեզ, ժողովուրդ ջան, մենք Աստծո խոսքից լուսավորված տեսնում ենք ապագա, գալիքն ենք տեսնում, օրինակ հայտնության գրքում դերը խոսում էր և Հովանեսին առաջորդեց, որ գրի այդ խոսքերը, հայտնության գիրք 7-րդ գլխի 9-րդ համարում, 9-ից 10 համարում ասում է, սրանից հետո տեսա և ահա մի շատ ժողովուրդ, որ ոչ մեկը չէր կարող հաշվել նրանց, ամեն ազգից, ամեն ցեղից և ժողովուրդներից, լեզուներից, կանգնած Աստծո, կանգնած աթորի առաջին և գառի առաջին, և սպիտակ հանդերձներ հակած, և իրենց ձեռքերին ձեռներում են արմավենիներ, և աղակում էին բարձր ձայնով և ասում, «Փրկությունը մեր Աստծուն, որ նստում է աթորի վրա և գառին»։ Տեսնում էին այս բազմությունը Աստծո գահը, որ Աստծո գահն էր, և գահին, գառին, որ զոհ եղավ, որի մասին Հովանեսն ասում էր, ահա Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը։ Եվ բազմություն, որին հաշվել հնարավոր չէր, կանգնած էին գահի շուրջ, սենց շրջապատած գահը, գահի առաջին, և փառաբանում էին Աստծուն, փառաբանում էին գառին։ Այդ բազմությունը տարբեր ազգերից, ազգերի մեջ կային ցեղեր, տարբեր ցեղերից, տարբեր բարբարներով խոսող, տարբեր լեզուներից, այսինքն տարբեր բարբարներով խոսող ժողովրդից կային, կանգնած էին գահի առաջին։ Մենք Հիսուս Քրիստոսին տեր ընդունած մարդիկ, որ այսօր տեսնում են Քրիստոսի արյունով սրբված և սպիտակ հանդերձներով, մեզ չենք տեսնում այս ժողովրդի մեջ մեր ապագան։ Ուշադրություն եք դարձնում, երբ որ մի քնություն անցա, հիվանդացա, այդ հիվանդացա իմ մրսելու պատճառով էլի, ոչ թե Տերը հիվանդացեց, մարդը, ի վիճակի է հիվանդանալու, եթե մրսի, կամ մի ուրիշ փորձանքի գա վնասվի, իհարկե ամեն ինչ էլ հնարավոր է, և հիվանդացա, աղոտ քարեցի, Տեր ինձ բժշկիր, խնդրում էի, ինչ որ հիշում եմ իմ սխալները, ներում էի, խնդրում էի ինձ բժշկիր, չբժշկեց Տերը, լավ, Տեր, որոշել ես ինձ վերցրես, թո լինի քո կամքը, վստահ եմ, որ մտնում եմ երկինք, և հիշում եմ այս տողերը, ես այդ բազմության մեջ եմ լինելու։ Ուշադրություն եք դարձնում, մենք ժամանակին չենք իմանում հավիտենական կյանքի մասին, ինչպես ես, երբ որ մարդիկ խոսում էին կա հոգևոր աշխարհ, հավիտենական կյանք, չէի կարող հասկանալ, բայց այսօր, իհարկե դեպքը եղել է մինչ 2000 թիվը, որ հիվանդացա, 98 թիվն էր, 7 թիվն էր մոտավորապես, որ հիվանդացա, ես այդ ժամանակ համոզված էի, որ կա հավիտենական կյանք, և ես այնտեղ եմ լինելու, հիմա էլ եթե ննջեմ, աչքս փակեմ երկրի, աչքս բացելեմ երկնքում, այսինքն ոչ միայն հավատում էի, որ կա հավիտենական կյանք, և հավատում էի, որ ես Քրիստոսով սրբված եմ և լինելու եմ այն բազմության մեջ, որի մասին խոսվում է հայտնության 7-րդ գլխի 9-րդ և 10-րդ համարներում։ Ես երկրավոր կրթություն ունենալով շատ բաներ հասկացա, սովորեցի, բայց գալիքը չէի տեսնում։ Աստծո խոսքից կրթված տեսնում էի գալիքը, ինձ իմ ապագան էլ հետն էի տեսնում Քրիստոսի շնորհիվ։ Ուշադրություն դարձրեք, ինչ ենք տեսնում մենք։
Եվ ինչով ենք լուսավորված տեսնում։ Շատ թանկ է սա մեզ համար արժեքավորելը։ 13-14-րդ համարներում նույն գլխի գահի շուրջ երեցներ էին նստած, երեցներից մեկը Հովանեսին այսպեսի բան է հարցնում։ Հարցնում է, սրանք որ սպիտակ հանդերձներ են հագել, ո՞վ են, կամ որտեղից են եկել։ Հովանեսն էլ պատասխանում է, Տեր, դու գիտես, և նա ասեց ինձ, սրանք են, որ գալիս են այն մեծ նեղությունիցը, և իրենց հանդերձները լվացրին և սպիտակացրին գարի արյունովը։ Այսինքն, ինչ որ մեղքեր ունեին, սխալներ ունեին, խնդրեցին Աստծուն, ների իրենց և հավատացին, որ Քրիստոսի արյան սրբված են, ներված են և սուրբ են, Աստծուն հաճելի են, հավատացին Քրիստոսի շնորհքով, հավատացին այն վկայությանը, որ գրված է, ահա Աստծո գառը, որ վեր է առնում աշխարհի մեղքը։ Այսօր մենք էլ նեղության մեջ ենք, թեև նեղության մեջ ենք, բայց Աստծո խոսքից լուսավորված մեր ապագան տեսնում ենք և մխիթարվում, զորանում, շատ հեռուն ենք տեսնում, շատ հեռուն, որովհետև Աստծո խոսք ունենք։ Իմ ազգականը Ֆրանսիայում էր ապրում, հիմա էլ Ֆրանսիայում է ապրում, իմ հորաքրոջս տղան, մոտավորապես մի 10 տարի առաջ էր այդ եկել էր Հայաստան մի ամսով և գնաց, երբ որ այցելեց մեզ, նրան պատմում էի, մինչ Ֆրանսիա գնալն էր, պատմել էի Հիսուսի մասին, բայց այս անգամ, որ եկավ արդեն անհանգստացած, խոսում էի, որ քեզ համար պետք է ապաշխարես, շատ թանկ ես, այս քայլը, որ պիտի անես, պատմում էր ինքը Ֆրանսիայում, ասում է, գիտեք ինչ, մեկ ծրագրեր ենք կազմում, 5 տարվա, մեր միջոցները հերիքում է մեզ մինչև 10 տարվա ծրագրեր կազմենք, այն ժամանակ դեռ կորոնա չկար, հարկեքներ չկար, կարողանում ենք ծրագրեր կազմել։ Հայաստանի ապրելակերպ այնպիսին է, որ մեր պես քաղաքացիները, որ Ֆրանսիայում ապրում են, որ 5-ից 10 տարվա հեռանկարներ կարող են կազմել, այդպիսի, որ կարգավիճակի քաղաքացին Հայաստանում հազիվ մի տարվա բան կարա մտածել, ներ էսպես, եթե ստացվի, կարող է չստացվի այդ մի տարվա ծրագիրն էլ, իր ունեցած միջոցները, հնարավորությունները թույլ չեն տալիս հեռու ծրագրեր կազմելու։ Իսկ սեղանի շուրջ նստածներին ասում է, բայց Արսեն ապրելով Հայաստանում ավելի հեռան մեծ հեռանկարներ ունի, քան միջոցներ ունեցողը, քան կրթություն ունեցողը։ Այս մարդը խոսում է մեզ հավիտենական կյանքի հեռանկարներից, այնպիսի մի հնարավորություն տեսադաշտ ունի, որ մարդկային միջոցները դա չեն տալիս մարդուն։ Այդ իմ հորաքրոջս տղան էր, այսպես ասում, միտքը բացեց Աստված, որ կարողանա տեսնել Քրիստոսով մարդը ինչ ունի, ինչ կարող է ունենալ։ Մենք ինչ ենք տեսնում։ Սա շատ կարևոր է մեզ համար, ինչով ենք լուսավորված, Աստված օրհնի ձեզ, Տերը իր մասին խոսում էր Հովանեսի ավետարան 11-րդ գլխի 25 համարը, սա պետք է հիշենք անգիր, ասում էր, ես եմ հարությունը և կյանքը, ինձ հավատացողը թե և մեռնի կապրի, ինչ ենք տեսնում այս խոսքերով, նա, որ ինձ մեկացավ, իմ մեղքի պատիժն իր վրա վերցրեց, չմնաց մահվան մեջ, նա դուրս եկավ մահվան բանտից, և այս խոսքերը մինչ խաչվելն ասեց, այսինքն անսուտ էր այս խոսքերը, ճշմարիտ, և հավատացողը պիտի անսասան լինի, չի երերվի, չտատանվի, այս խոսքը ունեմ իմ մեջ, որով տեսնում եմ իմ ապագան։ Դու ինչ ես տեսնում Քրիստոսով, ինչ ես տեսնում, Քրիստոսի ավետարանով մենք մարդ ենք նաև ճանաչում, Աստծո խոսք, Աստծո խոսքով մեզ Աստծուն ներկայացնողներին էլ ենք ճանաչում, Տեր Հիսուսը բարձացրեց, ոչ թե ասեց, կուրք լինի ձեզ համար Հովանես Մկրտիչը, այլ նրան բարձացրեց, այն պատիվը տվեք,
Ինչի համար Աստված նրան կանգնեցրել է ձեր առաջին։ Եթե այդ պատիվը չտաք, չեք կարող Հիսուսին հետևել։ Երբ որ նրան հալածում էին, չար նպատակով հարցեր տալիս մարդիկ Հիսուսին նենգությամբ, Հիսուսն էլ ասեց, ես էլ ձեզ մի բան հարցնեմ, Հովանեսի մկրտությունը մարդկանցից էր, թե Աստծուց։ Ոնց որ այսօր ասեն, ձեզ մեջ եղած առաքյալ պարգևը մարդկանցից է, թե Աստծուց։ Ուշադրություն եք դարձնում, նրանք ասեցին, եթե ասենք մարդկանցից են, մեզ կկարկոցեն, ժողովուրդ համոզված էին Աստծո մարգարեինը։ Եթե ասենք Աստծուց է, կասեն, բայց ինչու՞ չհավատացիք։ Նա խոսում էր Հովանեսը, Հիսուսը կասի, նա խոսում էր իմ մասին։ Ինձանից հետո եկողը նա է, որ սկզբիցն էլ կար, ինձանից առաջ կար, բա ինչի՞ չհավատացիք այդ վկայությանը կասեր։ Ուշացնենք դարձնում։ Ժողովուրդ ջան, մեկ-մեկ մարդիկ այսպես են ասում, լսելով տարբեր չարախոսություններ, մոռանում են իրենց տեսածը, իրենց լսածը։ Ասում են, չգիտենք հիմա ում լսենք, որ կողմ նայենք։ Սա կուրություն է, կուրություն և Աստված, Աստծո համար շատ տհաճ կուրություն է սա, չգիտեմ ինչպես ասեմ, որ բազմություն մերժվեցին Աստծուն Հովանեսին չլսելու պատճառով, մերժվեցին, այն բազմությունը Հիսուսին քարկոց հալածող դարձան, այդ բազմությունը, չլսողները, չհավատացողները, Հովանեսի խոսքին, Հիսուսի վկայություններին, ուսմունքին, ուշադրություն չդարձրեցին։ Եվ մենք էլ մեր առած կրթությունը պիտի արժեքավորենք, ուշադրություն դարձրեք, նայում ենք Քրիստոսին խաչված, ինչ ենք տեսնում, դուք այսօր շատ բան եք տեսնում եկեղեցում տրված պարգևների պատճառով, բացատրում ենք Քրիստոսի խաչի գործի չերևացող կողմերը, այնտեղ է մեր մեղքերի թողությունը, ու բացատրում են թեմաներն ունեք սա, փրկություն թեման, մեղքերի թողությունը, մեր սրբացման հիմքը Քրիստոսով եղավ, մեր արդար լինելու հիմքը, որ դու ածյանում կանգնես, ինչու ես ճանաչվում արդար, խաչի գործի մեջ է այդ հայտնությունը, այդ գործի բացահայտումը, որ մեզ ցույց են տալիս ծառաները, կարդացել եք ավետարանը, եթե ցույց չտա, ինչ էիք տեսնի։ Կարդացել եք, այո, բայց եթե ծառաները ցույց չտա, ինչ էիք տեսնի։ Այո, որ տեսնում ենք, պիտի վերջապես գնահատենք, ասես հիմա ասենք, ում լսենք։ Վերջապես ավետարանի խոսքը մեզ բացողներին պիտի ճանաչենք։ Հանկարծ խոսում էին Հովանեսի նկատմամբ վատ-վատ թեմաներ։ Եվ Հիսուսն էլ խոսում էր, չէ, այդ մասին, ասում է, դուք նման եք բազմություն, դուք նման եք այն մարդկանց, որ այն առակ նեղավ, ասում է, պար եկանք, պար չեկակ, սուքի ժամանակ սուք հարեցինք, սուք չարեցիք, Հովանեսը եկավ, չեր ուտում, չեր խմում, ասում է, դև կա նրանում, մարդու որդին եկավ, ուտում էր և խմում, ասում է, ահա, մեղավորների հետ անկերություն անում, ոնց լսենք իրան, մեղավորների բարեկամ։ Հիսուսն էլ ասում էր, չէ, առողջները բժշկի կարիք չունեն, նրանք, ովքեր ինձ մեղավորությունը տեսնում են, հիվանդները բժշկի կարիք ունեն, նրանք փրկչի կարիք ունեն, նրանք են Աստծո ուղարկվածին ուզում հետևել։ Այո, Հովանեսին էլ ինչ արախոսում, Հիսուսին էլ ինչ արախոսում, բայց նրանք, որոնք, որ արժեքավորում էին Աստծո խոսքը, Հովանեսի վկայությունը ընդունեցին և արդարացրեցին Աստծուն, այսինքն նրա խոսքը լսելով, որպես Աստծո խոսքը ցույց տվեցին, Աստծո ասածը Հովանեսի միջոցով ճշմարտություն է, Մեսիան, Հիսուսն է Մեսիան, նրան պիտի հետևենք, հետևեցին նրա Հովանեսին և ապաշխարության մկրտությունով մկրտվեցին, խոսքի պատճառով, մենք այսօր մեր լսածին պիտի արժեքավորենք,
շատ կարևոր է սա։ Եվ դա է մեզ տեսնող աչք տալիս։ Եթե տեսնող աչք տվող սուրբգրային հայտնությունները չարժեքավորես, այն ծառաները, որոնք այդ մասին խոսում են, այդ հայտնությունները մատուցում մեզ, նրանց կարևորությունն էլ չես հասկանա, չես տեսնի։ Ասում եմ, ի՞նչ տեսնելու գնացիք, մի եղեք, ինչի համար եկաք հավաքույթի այսօր, ինչի համար հավաքվեցիք։ Ասում են մարդիկ, չհասկացա եղբայրներն ինչ են խոսում։ Միտս չմնաց, ջանք արա, որ միտքդ մնա։ Աղաչիր Աստծուն, որ միտքդ բացի, դատարկ չգնաս հավաքույթից։ Մարդիկ երբեմն շատ-շատ վազում են այս հավաքույթ, այն հավաքույթ, այն հավաքույթ, բայց մտքով դեռ մանկամիտ են։ Ուշադրություն չեն դարձնում, որ այս շատ ծայրահեղ պարզամիտ լինելը մեզանից է կախված, ծառաներից չի կախված։ Ի վերջո նույն պատգամը լսում են մյուսներն էլ, ես էլ։ Ինչու ես պիտի դեռ տկարամիտ լինեմ։ Դա ինձանից է կախված, ինչու նա պիտի զորանա, ես տկարամիտ լինեմ։ Ինչու, որովհետև չեմ արժեքավորել խոսքը, ինչ լսեցի, դրա վրա պիտի մտածեի, ջանք անեի, արծարծեի, նորից, այսինքն գնայի տուն, նորից դրա մասին մտածեի, ես ինչ լսեցի ես այսօր, դա պիտի մտապահեի, դա իմ հոգևոր հացն էր, դա է ինձ տեսնող աչք տվողը։ Այդ խոսքերով, այդ պատգամներով եմ ապագա տեսնում, զորանում հավատքով, Աստծուն ճանաչում։ Շատ բաներ իրավունք արդարություն կարծում էինք, թե գիտեինք, բայց երբ որ դարձանք Աստծուն, սկսեցինք ավետարան կարդալ, քարոզներ լսել, ինքան մեզ մեղավոր տեսանք, որովհետև լուսավորվեցինք, սկսեցինք տեսնել իրավունքի արդարության սահման, կույր էինք, մեզ խելամիտ էինք տեսնում, տեսանք տգետ, իրականություն, ժողովուրդ։ Եթե այդպես չեք մտածում, դեռ համոզված եմ, Աստծո խոսքով չեք լուսավորվել։ Ես իմ մասին լավ կարծիք ունեի, բայց երբ որ ապաշխարության այդ քայլերի օրերին շատ վատ կարծիք ունեի ինձ մասին, ավետարանի Աստծո օրենքից դաստիարակված հասկացա, որ ես փրկչի կարիք ունեմ, տեսա ինձ մեղավոր, իրականություն տեսա, չէի տեսնում։ Ինչ ես տեսնում Աստծո խոսքով, ինչքան բան ենք տեսնում, մեզ ենք տեսնում, Աստծո ծառայ ենք տեսնում, Քրիստոսին ենք ավելին խորապես ճանաչում, նրա մեծությունը, խաչի գործով կատարված բազմապատիկ օրհնություններ, որ թվարկել չենք կարող, տեսնում ենք ու տեսնում, սովորում ենք ու սովորում, ապագա ենք տեսնում, ժողովուրդ, այս ներկա կյանքի նեղությունները կարծես մի փոքրիկ բան դառնան այն օրհնությունների համար, որ դու տեսնում ես Աստծո խոսքով, որ քո շուրջը կա, քեզ զորացնում, պաշտպանում է Աստված, հավատքով լցված ապրում ես, Աստծո խոսքում ես տեսնում, չես վախենում, չես վախենում։ Այսօր աշխարհը տագնապի մեջ է, օրերցօր նորանոր օրենքներ, մարդկանց նեղելու, ճնշելու և այլ, և այլ։ Մի օր մի տեղ գնացի, հիվանդի այցելեցի, շատ ծանր էր վիճակը, այդ հարազատները հավաքվել էին ու սկսեցին Քրիստոսի մասին խոսել, և այդ երեխաները, թոռները, զավակները իրա մեծ էին, 40-50 տարեկան մարդիկ էին, ստիպեցին, որ երկար մնանք իրենց հետ խոսենք, արդեն հիվանդին մոռացան, հիվանդը ցավերից, ազնատված քնել էր, դու մի ասա ինձ էլ, պահել են, որ գիտեն, թե ես, որ գնացի, հիվանդի ցավերը նորից գալու է վրա, նորից տանջվի, հազիվ խաղա հանգիստ քնել է, ժամը 12-ն է, հելը նստել են, սեղան են գցել, խոսում են, խոսում, մեկ է գխիս են նայում, հիմա բավական սպիտակ մազեր կա, ասում են, «Էս խի սպիտակ մաս չկա գխի, այդ ժամանակ մի քանի հատ էր, լրիվ հոգսերը թանձնել ես, Աստծուն, մենք վախեցած ապրում ենք, դու դարդերը թանձնել ես, Աստծուն, չես վախենում, ինչ սպառնալիք կլնի, ինչ վտանգ կլնի»։ Իրոք այդպես էր։ Հիմա էլ ընես չի, որ հոգսեր չունենք, ցավեր չունենք, տագնապ արթնացնող բաներ չենք լսում, բայց տեսնում ենք մեր տիրոջ մեր առաջին։
նա մեզ հետ է, նա մեր առաջից գնում է, ինչպես որ խոստացել է, այնպես էլ անում է։ Եթե մեր տիրոջը տեսնում ենք մտքով, հասկանում ենք, որ նա մեզ հետ է, եւ իսկապես շոշափելի, մենք գիտենք, հասկանում ենք, որ նա մեր ներկա է, մեզ հետ է, ամեն մեկից, հիմա էլ է ներկա մեր մեջ, խաղաղ ու հանգիստ ենք նրա խոստումը մտքով լուսավորված տեսնելու պատճառով։ Մեր աչքը չի տեսնում Քրիստոսին, մեր միտքն է տեսնում, հավատքով տեսնում ենք նրան, մի իրականություն, որ այդպես էլ կա, բայց աչքը չի տեսնի դա։ Ինչ ես տեսնում Քրիստոսին, քեզ հետ տեսնում ես, նա որ քեզ հետ է։ Այո, տեսնում եմ Քրիստոսի ծառաներ ուղարկված, տեսնում եմ Աստծո ժողովուրդ, տեսնում Սուրբ ժողովուրդ իմ շուրջը, փառք Աստծուն սրա համար։ Տերը բոլորիդ օրհնի, Աստծո շնորհքով լցվեք, Աստծո խոսքը չթողնեք, գնահատեք այն հայտնությունները, որ առնում եք, արժեքավորեք։ Եթե մի ժողով էլ բաց եք թողնում, աշխատեք լսել, որովհետև դա ձեզ համար է, ջանք արեք, որ լսեք։ Տերը ձեզ պահապան, աչքը շատ քիչ բան է տեսնում, միտքը անսահմանություն է։ Աստված օրհնի ձեզ։